մեծ մտահոգություն ներկան Ռուսաստանի Դաշնությունից։ Ռուսաստանի Դաշնությունում կատաղած են Հայաստանում տեղի ունեցող իրավիճակից։ Վաղը Հայաստանի Հանրապետությունում հանդիմությունը հայտարարել է բողոքի ակցիաների մեգացույցը ընդդեմ Նիկոլ Փաշինյանի և իր կառավարության և պահանջելու է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Նրանց թեկնածուի անունը հայտարարվել է, դա Վազգեն Մանուկյանն է։ Վազգեն Մանուկյան կամ Էդմոն Մարուկյան։ Այս երկու մարդիկ են շրջանառվում, Վազգեն Մանուկյանը, օրինակ, 75 տարեկան է, նրան մեղադրում են հոկտեմբերի 27-ի և Գետաշենը հանձնելու մեջ, իսկ Էդմոն Մարուկյանին մեղադրում են նախկին ուժերի հետ, սերտորեն համագործակցելու հետ։ Չնայած մեղադրելը որն է, այսօր տեսնում ենք նախկին ուժերին և Էդմոն Մարուկյանին նրանց միացած, համագործակցելը հենց այսպես է լինում է։ Հայաստանի ժողովուրդը չի ուզում տեսնել նախկին ուժերին, Ռուսաստանի Դաշնությունում էլ սա չեն ցանկանում։ Այսօր հրապարակվել էր Ռուսաստանի Դաշնությունում հայտնի գործարար Սամվել Կարապետյանի հայտարարությունը, որով նա պահանջում էր Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, բայց այս պահանջները չեն կիսում Վլադիմիր Պուտինի ցանկությունները։ Փաստացի այսօր ունենք մի իրավիճակ, որ ամեն ինչ ղեկավարում է Ռուսաստանի Դաշնությունը, մեկ մարդ՝ Վլադիմիր Պուտինը։ Այսօր Պուտինն է ադրբեջանցիների հետ բանակցում հայերի հարցով, այսօր Պուտինն է ամեն հարցում այս իրավիճակի հետ կապված, ու Պուտինն էլ որոշ շելու է, թե Հայաստանում ով ղեկավարի, քանի որ Պուտինը կբանակցի այն մարդու հետ, ով ոչ կլինի իր ընտրածը։ Վաղուց ենք կորցրել մեր անկախությունը, եթե իհարկե դա եղել է երբևէ։ 30 տարի շարունակ տապալվել է Հայաստանի Հանրապետությունում քաղաքականությունը, ամեն ինչ եղել է ռուսի ձեռքում և ռուսին մեղադրելը այդքան էլ հասկացանք, որ ճիշտ չէ։ Ինչ ենք մեղադրում ռուսին, երբ ռուսին այդ հնարավորությունները տվել է հայը։ Գույք պարքի դիմաց Ռոբերտ Քոչարյանի ժամանակաշրջաններում, երբ պարտքի դիմաց գործարանները հանձնվեցին Ռուսաստանի Դաշնությանը, այդ թվում նաև ստրատեգական նշանակություն ունեցող օբյեկտներ։ Ռուսաստանի Դաշնությունից կախումը եղել է հայերից, և հենց հայերն են պատասխանատու ամեն մի բանի համար։ Կայիք այդքան, ապա ռուսին հեռու պահեիք, բայց որ այսօր ռուսին բերել մտցրել եք այս